հայտարարությունս հատկապես ուղղված է մեր դատախազության, ոստիկանության և քնչական կոմիտեի գործընկերներին, բայց նաև մեր հայրենակիցներին, որոնք հավանաբար կարծիք ունեն կամ կկազմեն այդ գերատեսչությունների վերաբերյալ։ Մոտ մեկ շաբաթ առաջ Երևանի շատ մոտ գտնվող Աբովյան քաղաքի սահմանադրության հրապարակում տեղի ունեցա մի հանցագործություն, ըստ էության, որի վերաբերյալ եղել են հաղորդագրություններ ոստիկանությունից, քնչական կոմիտեից եւ առաջադրվել են մեղադրանքներ խուլիգանության, ֆիզիկական ներգործության, ապօրինի զենք զինամթերք պահելու հոդվածներով։ Բայց այս ամեն այս պատմության մեջ տարօրինակը այլ բան է, հարգելի հայրենակիցներ։ Այն, որ Աբովյան քաղաքում հասարակական տրանսպորտը սպասարկող մի ընկերության կողմից երկար ամիսներ տեղի էր ունենում ըստ էության տաքսի ծառայություններ մատուցող մեր քաղաքացիների նկատմամբ վախի տարածման, թույլ չտալու, սպառնալիքների գործողություններ, հրապարակումներ եղել են մամուլում, ավելին Աբովյան խոշորացված համայնքի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը այդ արձով դիմել է դատախազությանը։ Բայց մենք փաստացի մինչև այդ հանցագործության տեղի ունենալը որևէ հրապարակային արձագանք չենք լսել այդ ամեն ինչի մասին։ Իսկ կարող է մեր գործընկերները օրինակ վախենում են այդ հասարակական տրանսպորտային կազմակերպության հետ փոխկապակցված մի շատ մեծահարուստ մարդու արձագանքից հիմա կամ մի քանի տարի հետո, երբ որ ինչ-որ բան փոխվի ըստ իրանց կարծիքով, կարող է սոտիկի մեր գործընկերները նման մասկի շոուներ, որ անում են օրինակ մանկահասակ երեխաներ ունեցող աշխատակիցների կամ բավական պարտաճանաչ և բարեխիղճ պաշտոնյաների ձերբակալելու ժամանակ կյանային այդ տրանսպորտային կազմակերպության ընկերության գրասենյակում կամ այդ գրասենյակի ղեկավարի տանը ուրիշ հոդվածներ առաջադրեին, ոչ թե պարզապես խուլիգանություն, ապօրինի զենք զինամթերք պահել, ֆիզիկական ներգործություն, այլ օրինակ հանցավոր կազմակերպություն ստեղծելը և ղեկավարելը, որը վախի մթնոլորտ է տարածում այդ տարածաշրջանում և ինքն իրավչությունն է անում մի տեղ, որի իրավունքը չունի։ Ասենք, եթե այդտեղ խախտում էլ կար, դրանով պետք է զբաղվեին տեսչական մարմինները։ Կարող է ի վերջո մեր այդ համապատասխան մարմինները իրենց մեջ համարձակություն գտնեն և զբաղվեն նաև այդ հարցերով, ի թիվս այլոց, որոնց մասին նշեցի։ Ես կարծում եմ, որ մենք ստեղ լուրջ խնդիր ունենք և սրա մասին պետք է խոսենք և չխոսելը տանելու է նրան, ինչին որ մենք ունենք, նրանք գործելու են միայն այն ժամանակ, երբ որ դանակը հասնի ոսկորին։